Բարևոր սիրելի հեռուստատեսի տողներ եւ ռադիո լսողներ։ Եթերում առաքելություն հեռուստացրագրի հերթական թողարկումն է։ Ես Բալաբեկ Բարսամյանն եմ։ Հարգելիներս, այսօրվա մեր հիմնական նյութը պետք է լինի Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի մասին։ Հայաստանի հավաքականը վերադառնում է Լոս Անջելես։ Հունիսի 21-ին հայ բասկետբոլիստները կմրցեն Գվատեմալայի հետ, իսկ հունիսի 23-ին Իռլանդիայի։ 3 հավաքական, 1 գավաթ։ Աջակցենք Հայաստանի ազգային հավաքականին Լոս Անջելեսի միջազգային մրցաշարում։ Տոմսերի համար այցելեք tickets.armeniabasketball.com։ Հարգելի լսարան, այսօրվա առաքելության տաղավարում իմ հյուրն է Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Արթուր Նազարյանը, որը հյուրաբար գտնվում է Միացյալ Նահանգներում։ Բարև Արթուր։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերը ընդունելու համար եւ ուրախ եմ քեզ տեսնելու մեր տաղավարից։ Ես եւս շնորհակալ եմ։ Շատ լավ։ Մեկ տարի առաջ, գրեթե 11 ամիս առաջ կրկին հանդիպեցինք եւ բասկետբոլիստներ էստեղ էին։ Անցել է մի տարի։ Եվ կուզենայի մեր հանրությանը նաև լուսաբանենք, թե ինչ աշխատանքներ է իրականացրել այս մի տարվա ընթացքում։ Նամանավանդ որ 2027 թվականին աշխարհի առաջնությունն պետք է տեղի ունենա։ Ասեմ, որ նախորդ տարի 2 հանդիպում կայացավ Ֆրանսիայի դեմ, այս անգամ ավելի հետաքրքիր ֆորմատով է Հայաստանի հավաքականը մրցելու, ներկայանալու։ Մրցելու ենք Գվատեմալայի եւ Իռլանդիայի հավաքականների դեմ, և փաստորեն փոքր մրցաշար է տեղի ունենալու, որը կունենա նաև հաղթող։ Հույս ունենք, որ մեր սպյուրքի, մեր համայնքի աջակցությամբ Հայաստանի հավաքականը կլինի հաղթողը։ Ի տարբերություն նախորդ տարվա, երբ 2 հանդիպում էր նույն հավաքականի հետ։ Ինչ վերաբերում է այս մի տարվան, ապա եթե կարճ, մենք ունեցանք մեր մեկնարկը աշխարհի առաջնության ընտրական փուլում, մրցեցինք Ավստրիայում տեղի հավաքականի հետ, ապա Երևանում Ալբանիայի, Ավստրիայում զիջեցինք, Երևանում հաղթեցինք, պայքարը շարունակվում է եւ նոեմբերին Ավստրիայի դեմ ենք խաղալու Երևանում, դա կարևորագույն հանդիպումը կլինի ընտրական փուլի։ Եվ ահա ԱՄՆ-ում մենք նախատեսում ենք անցկացնել ուսումնամարզական հավաք, որի ընթացքում կլինեն նաև 2 հանդիպումներ, այսինքն լավագույնս նախապատրաստվելու համար կփորձենք այստեղ այդ հանդիպումները անցկացնել։ Արթուր, Իռլանդիայի եւ Գվատեմալայի թիմերը ինչ, այսպես ինչ որակի թիմեր են։ Գվատեմալայի հավաքականը ունի մի քանի խաղացողներ, որոնք ԱՄՆ-ի տարբեր համալսարաններից են։ Ընդհանուր առմամբ հանելուկ է մեզ համար Գվատեմալան, քանի որ մենք տարբեր աշխարհամասերում ենք։ Իռլանդիայի հավաքականը եվրոպական հավաքական է եւ իր խաղավոճով նաեւ ավելի մոտ է Հայաստանի հավաքականին եւ մեր համար շատ ավելի կարևոր է, որ մենք մրցենք եվրոպական ոչ հավաքականի դեմ, քանի որ պայքարում ենք Եվրոպայում աշխարհի առաջնության համար ընտրական փուլում։ Եվ 8 տարի առաջ հենց Իռլանդիային Հայաստանը հաղթել է փոքր երկրների Եվրոպայի առաջնության կիսաեզրափակիչում։ Փորձ կա, բայց 8 տարի անցել է, արդեն շատ բան է փոխվել, գրեթե կազմերը ամբողջությամբ փոխվել են։ Այնպես որ սպասվում է թեժ անզիջում պայքար, այսպես ասեմ։ 27 թվականի աշխարհ առաջնությանը խաղալու համար, մասնակցելու համար ինչ է պետք։ Առաջինը պետք է նախ հաղթահարենք Ալբանիայի եւ Ավստրիայի արգելքը, այդ 3 հավաքականներից մեկը դուրս է գալու հաջորդ փուլ, եւ 2025 թվականի օգոստոսից պայքարը շարունակվելու է այլ հավաքականների հետ։ Բավական երկար ճանապարհ է, որտեղ աշխարհի առաջնությանը մասնակցում են ամենաուժեղները, այնպես որ դեռ մեծ երկար ճանապարհ ունենք անցնելու։ Շատ բարի, ունեցի 21-ին ուրեմն Իռլանդիայի հետ, 23-ին Գվատեմալայի հետ։ Հակառակը։ Հակառակը։ Այո։ Այս թիմերը դուք որոշեցիք, թե ինչպես որոշվեցին այս թիմերը։ Մենք այս անգամ ընտրել ենք նաև այնպիսի հավաքականներ, մենք ենք հրավերը ուղարկել, որ նրանք եւս ինչ որ համայնքով ներկայացված են Կալիֆոռնիայում, թե գվատեմալացիները բավական մեծ համայնք ունեն, թե իռլանդացիները, եւ որ ավելի հետաքրքիր լինի պայքարը, ավելի միայն հայ
երկրպագուները չլինեն մարզադահլիճում, որոշեցինք հրավիրել նաև ավելի հետաքրքրացնել հանդիպումը, քիչ են երկրները, որոնք շատ մեծ համայնք ունեն Լոս Անջելեսում, դրանց թվում է նաև Գուատեմալան, այո, եւ Իռլանդիան, հիմնականում դրանով էր պայմանավորված, եւ անպայման ուզում ենք, որ երկու ավականից գոնե մեկը լինի եվրոպական երկիր։ Որ սրահում պետք է տեղի ունենար։ Հանդիպումները տեղի ունենալու Cal State Los Angeles-ում, որի 3500 նստատեղ ունի։ Եվ տոմսակները ապահովելու համար պաստարի վրա որ իրաց։ Այո, այո, tickets.armeniabasketball.com եւ ticket.miket տոմսերի հետ ծառայությունն էլ եւս։ Տոմսերը ինչ արժեն։ $50 սահմաններում։ Արթուր, բասկետբոլի դերը ինչպիսին է մեր ազգի համար, հատկապես այս օրերին։ Ասեմ, որ քաղաքական ճգնաժամ իրավիճակների մեջ է։ Բասկետբոլը, նայեք, եթե մենք շատ ենք բանավիճում այդ հարցի շուրջ, թե ինչ սպորտը տարբեր մարզաձևերը ինչ դեր են խաղում մեր հասարակության մեջ։ Եվ օրինակ տեսեք 73 թվականին, երբ որ Արարատը հաղթանակ է ունեցել, սովետական միության չեմպիոն է դարձել, նաև հաղթել է Մյունխենի Բավարիային չեմպիոնների գավաթի խաղարկությունում, դա այսօր դա ֆանտաստիկայի ժանրից է թվում, որ նման հաջողություններ սպորտում համաշխարային մամուլում հայտնվող իրադարձություններ, հաղթանակներ։ Եթե ինչ եմ սա ասում։ Հիմա կասեք, որտեղ բասկետբոլը, որտեղ ֆուտբոլը։ Չէ, թիմային թիմային բայց եթե շատ խորը նայենք, ամեն ինչ փոխկապակցված է։ 70-ականներին մեր սովետական Հայաստանը ծաղկունքի շրջանում է եղել։ Արարատը լավ է խաղացել ֆուտբոլ։ Արարատի ֆուտբոլիստները իրենց գործը արել են փայլուն։ Գոհար Գասպարյանը իր ոլորտում աշխարհահռչակ երկչույի եղել եւ նրա անունը նույնպես թնդացել է աշխարհով մեկ։ Սուրեն Չանչուրյանը Պարի արբանում, ասպարեզում եւ այսպես շարունակ։ Այսինքն, երբ որ Արարատի ֆուտբոլիստը դուրս է եկել խաղադաշտ, երբ որ որևէ մարզիկ ասպարեզ է դուրս եկել, նրա համար հաղթանակը, նրա համար հաջողությունը սովորական բնույթ է կրել, նա վստահ է եղել իր ուժերին։ Հիմա նույնը Հայաստանի հավաքականը, եթե հաջողության է հասնում, եթե պայքարում է, ցույց է տալիս, որ կարելի է հաղթել, ես կարծում եմ, որ դա միայն դրական ազդեցություն կարող է ունենալ, անկախ նրանից մարդը Վարշավիր է, ուսուցիչ է, թե որևէ այլ մասնագիտությամբ է զբաղվում։ Դրա համար ես գտնում եմ, որ ամեն ոլորտում մենք պետք է ցույց տանք մեր առավելագույնը, փորձենք մեր ժողովրդի ոգին բարձր պահել եւ մարդկանց ցույց տալ, որ չպետք է վախենալ, մեր մոտ է կարող է ստացվել, մենք էլ կարող ենք։ Դա շատ կարեւոր է իմ կարծիքով։ Դեռ կանրադառնանք դրան, որովհետեւ շատ կարեւոր բան ասացիք, որ 70-ականներին ինչպես զարգացավ թիմային սպորտը։ Եվ ընդհանուր մշակույթը, սպորտը ինչպես սիրվեց ժողովրդի կողմից եւ ինչպեսի ներդրումներ ունեցան պետության կողմից։ Դեռ դրան կանրադառնանք։ Մի տարի առաջ էստեղ եկ եւ վերադարձակ հայրենիք։ Ինչ տվեց այդ խաղերը անցած տարվածս։ Շատ լավ հարց եք տալիս։ Տղաներին ինչպես դիմավորվեց հայրենիքում։ Նայեք, անցած տարի առաջի անգամ էր, որ բասկետբոլի հավաքականով ստեղ պետք է խաղայինք եւ անկեղծ ասած խաղերից հետո ես ինքս պարզապես սպառված էի, երբ որ վերադարձա հայրենիք, ընդհանրապես իմ մոտ շատ բարդ ժամանակաշրջան էր, որովհետև ես ուժասպառ եմ եղել եւ իմ հետ աշխատած անձինք, մենք այդ պահին մտածում էինք, որ վերջ, այլևս չենք Լոս Անջելեսում խաղեր չենք կազմակերպելու, քանի որ դա հսկայական ջանքեր է պահանջում եւ եթե նման էներգիա ծախսես, նման միջոցներ ծախսես, ամեն ինչ հնարավոր է ամենտեղ անել, բայց տեղի ունեցավ շատ հետաքրքիր մի դեպք։ Ինչ օրինակ։
Ես Երևան նստած էի խաղերից մոտ 1 ամիս հետո եւ զանգահարեցին, ասացին, որ Beverly Hills-ից մի պապիկ 80-ից եկել է Երևան եւ ցանկանում է հանդիպել բասկետբոլ ֆեդերացիայի ղեկավարների հետ։ Հատկապես, եթե ինչ-որ մեկը եղել է Լոս Անջելեսում, անձամբ չէր ճանաչում։ Ասացի, սիրով հանդիպենք, իհարկե։ Հանդիպեցինք Երևանի սրճարաններից մեկում, Ալեք Մանուկյանի վրա մի սրճարան կար, բացօթյա դեռ ամառ էր, եկավ նա, չեմ ուզում անտամ, քանի որ իրենց չեմ հարցրել, ասաց, որ ես 50 տարի ապրում եմ ԱՄՆ-ում, միջև այդ Բեյրութում էր ապրել, տեղը փոխվել էր ԱՄՆ-ը, եւ ասաց, որ շատ էր ուզում հասկանալ այդ խաղերը կազմակերպելու իմաստը։ Ես ներկայացրեցի, որ բասկետբոլը կարևոր է, Հայաստան, Սփյուռք, մի շարք բասկետբոլիստներ կան, մենք այստեղ լիքը երեխաներ են մարզվում, ասաց, ճիշտ է, ասաց, այդ ամբողջը սպորտային մասն եք դուք ներկայացնում, որոշ հանգամանքներ էլ նշում եք, բայց ասաց, դուք տեղյակ չեք, որ այդ հանդիպումը ինչ ազդեցություն է թողել որոշ երեխաների վրա։ Ասի, դե ենթադրում եմ, որ երևի լավ ազդեցության թողա, ասաց, ես հիմա ձեր դիմաց նստած եմ, որպես օրինակ, որ օտարության մեջ ծնված մարդը ինչ-որ մի տարիքի իր մոտ նման միջոցառումների ժամանակ կարող է շատ բան փոխվել դեպի Հայաստանը, դեպի հայրենիք, դեպի Հայաստանի դրոշը, ու հիշեց, որ 13 տարեկանում դասերից հետո տարել են հայկական միջոցառման, որտեղ իր բարերով ասաց, իմ երակը սկսեց արագ աշխատել։ Ասաց, այդ օրը ես հասկացա, որ ես ոչ թե ազգանունով եմ հայ, այլ նաև արյունով, եւ շատ բան փոխվեց իմ կյանքում։ Ասաց, ես դրանից հետո իմ կյանքը նվիրել եմ Հայաստանին, բազմիցս այցելել եմ Հայաստան, ապրել եմ, գնացել եմ, եկել եմ, հայկական տարբեր հարցերով եմ զբաղվել, տարբեր նախագծեր ունեմ։ Ու այդ խոսակցությունից հետո ես հասկացա, որ մենք պետք է անպայման վերադառնանք, որովհետև թեկուս 10 երեխա էլ, թեկուս 5 երեխա էլ այդ խաղերից, Հայաստանի հավաքականի խաղից իր մոտ ինչ-որ բան փոխվի, ինքը Հայաստանի դրոշը տեսնի, Հայաստանի հիմնը լսի, ընդդեմ ուրիշ հավաքականների, ես կարծում եմ, որ մենք պետք է անենք, ինչքան էլ որ դա դժվար լինի, ինչքան էլ որ ծանր լինի։ Կեցեք, ամենայն դեպս երեխաների մոտ այդ հայկական գեն հասկացողությունը ավելի ակտիվանում, հասկանում են իրանք ովքեր են, իրենց տեսակը։ Անշուշտ ստեղ շատ միջոցառումներ անցկացվում, ես ինքս էլ մասնակցում եմ, տեսնում եմ, նույն Նավասարդյան խաղերին եմ շատ հաճույքով լինում, բայց կարծում եմ, որ չի խանգարում, ավել պետք է անել, ինչքան կարող ենք ավելին պետք է անենք, մանավանդ որ ազգային հավաքականի դերը այլ է, կլինի բասկետբոլ, ֆուտբոլ, թե հոկեյ, ազգային հավաքական ազգային արժեք է, եւ դրա համար կարծում եմ մենք պետք է շարունակենք այս միջոցառումները։ Մարդու տղաները ո՞նց էին զգում առաջ անգամներին այստեղ։ Նրանք, ովքեր որ Հայաստանից էին եկել, այո, գիտեք, որ մի մասը ստեղ են բնակվում, ստեղից են տարբեր ակումբներ խաղում, երիտասարդներ ունեինք, 18-19 տարեկան, որ շատ ոգևորված էին, տեսան, որտեվ ԱՄՆ-ն բասկետբոլային երկիր է, տեսան, թե ինչ բասկետբոլային մշակույթ կա այս երկրում, բնականաբար այդ ամենը միայն դրական ազդեցություն է թողում, նաև մարզվում էին, գլխավոր մարզիչը NBA-ից է, կային հյուրեր նաև NBA-ից, լեգենդար խաղացողներ կային, նույնիսկ Դերիկ Ֆիշերը, եւ այդ ամենը չտեսնելով, որտեւ խաղացողը երբ որ խաղում է, տեսնում է NBA-ի լեգենդները են հետևում, արդեն որ ավարտել են կարիերան, տեսնում է այդ մթնոլորտը, տեսնում է այդ ամենը, չէ, բնականաբար նրա մոտ լրիվ այլ ոգևորվածություն է, այնպես որ միայն դրականը կարող եմ ասել։ Պետությունը ինչպես դիմավորեց ձեզ։ Մենք տարբեր հանդիպումներով, հա, տարբեր հանդիպումներ ենք ունեցել,
ԿԳՄՍ-ն կոնկրետ, որի հետ մենք մեր աշխատանքները կատարվում է, դրական գնահատականի արժանացավ եւ ընդհանրապես այսօր մենք անկեղծ ասում ենք նաեւ պետությանը, որ այսօրվա աշխարհում, եթե մենք ուզում ենք լինել ունենանք մրցակցության մեջ լինենք, ուզում ենք մարտունակ լինենք, մենք պետք է երկարաժամկետ եւ մեծ ծրագրեր իրականացնենք, որովհետեւ մենք չենք կարող ինքներս մեզ խաբել, ասել, որ հա, մենք լավ ա, եկանք մի անգամ խաղացինք կամ աշխարհ առաջությունը, եթե մասնակցում ենք վերջ, արդեն ամեն ինչ լավ հունով ա գնում, այսօր աշխարհում շատ ծանր մրցակցություն է, օրեցօր մեծանում է այդ մրցակցությունը, թույլ երկրներ չկան, մանավանդ Եվրոպայում, եթե 10-15 տարի առաջ կային փոքր երկրներ, այսպես ասած, որոնք բոլորը այսօր ինչ-որ մակարդակ ունեն, բոլորը պայքարում են, փորձում են, սարքում են, սա միայն հավաքականների մասին չէ, էլի ամբողջ տնտեսություններ են աշխատում, որ հավաքականները լավը լինեն, դրա համար մենք բավական ամբիցիոզ ծրագրեր ենք ներկայացնում եւ ասում ենք, որ պետք է, եթե ուզում ենք ունենանք լավ բասկետբոլ, լավ սպորտ, առողջ հասարակություն, առողջ սերունդ, պետք է ավելացնենք ամեն ամիս, ամեն օր, այլապես Արդյոք մեր երիտասարդ կներես, որ ընդհատվա, մեր երիտասարդ տարիքում յուրաքանչյուր դպրոցում, յուրաքանչյուր ուսումնական հաստատությունում ուներ սպորտի սրահ, որտեղ որ բասկետբոլի գծերը կային եւ այո, շիթերը կային, հիմա էլ կա, հիմա էլ կա, այսինքն պետական մոտեցում կա այդ սպորտի տեսակին զարգացման, ավելին ինչ է պետք անի, ավելին ինչ եք պահանջում պետությունից, նայեք, կա նախ առաջինը մասնագետների պակաս, եթե երեխաների հետ չաշխատեն համապատասխան մասնագետներ, լավ որակավորում ունեցող, ապա նրանք չեն կարող, ինչպես եւ կրթության մեջ, եթե հստակ չբացատրեն նրանցից ինչ են ուզում, ինչ պետք է ստանան, ապա արդյունք չի լինի, հաջորդը ենթակառուցվածքներն են, ձեր նշածը շատ լավ է ու շատ է օգնում մանկապատանեկան բասկետբոլը սկսելու համար, բայց դրանից հետո խաղացողները արդեն պետք է ակումբներում հանդես կան, ակումբներ ունենալու համար պետք է արդեն այդ մշակույթը լինի, որ քաղաքները ունենան ակումբներ, մարզպետարանների, քաղաքների աջակցությամբ, ինչպես որ շատ-շատ երկրներում է, ԱՄՆ-ի հետ չեմ ուզենա համատել, որտեվ ԱՄՆ-ն դա գերակայող ուժ է այս մարզաձևում եւ ԱՄՆ-ի հետ կարծում եմ ոչ ոք չի կարող համատվել, նույնիսկ այլ գերտերություններ, իսկ մեր պարագայում պետք է, որ ենթակառուցվածքները ավելանան, ավելի որակով դարլիշներ լինեն մեծահասակների բասկետբոլի համար, դպրոցներում մենք ունենք մանկապատանեկան, որը էլի եմ կրկնում շատ լավ է, բայց հաջորդող այդ փուլում մենք արդեն խնդիր ունենք, որտեղ մարզադարլիշների քանակը այսօր բավական քիչ է եւ այս առումով պետությունը, տեղական ինքնակառավարման մարմինները մեծ աշխատանք ունեն անելու, որտեղ այդ դալիշները ի վերջո իրենք սարքում են եւ պետք է սարքեն ոչ թե ֆեդերացիայի համար, այլ հենց պետության համար, քաղաքների համար, որ մարզաձևը մենք արդեն կարողանանք զարգացնել։ Արթուր, այ որ ասացիք, հիշեցնենք դեր կանրադառնանք ֆուտբոլի։ Այո։ Շեշտեցիք, որ այստեղ մի ուրիշ, ուրեմն հարցության վրա է բասկետբոլը, ճիշտ է իրավացի եք։ Միացյալ Նահանգները բասկետբոլին շատ լուրջ է տրամադրված եւ կարելի է համարել բասկետբոլը մի ամբողջ ինդուստրիա, որ աշխատում է, մշակույթ է ձևավորված, ընդհուպ միջև, այսպես ասեմ, փողոց կամ դպրոցներ, ովքեր որ լավ բասկետբոլ են խաղում, իրենք հեղինակություն են իրենց միջավայրի մեջ, լավ բասկետբոլ խաղացողները անպայման հարուստներ են, որովհետեւ բասկետբոլը նաեւ լուրջ բիզնես է այստեղ, բասկետբոլիստները լուրջ, բաց իրեն սպորտից լուրջ բիզնեսմեններ են, ինդուստրիա ասածս փոքրիկ խաղալիքներից ընդհուպ միջև ամեն ինչ, այսպես ասեմ, եւ հիշենք արդեն 70-ականներին նույն պետական մոտեցում կար, ամենափոքրը որ հիշում եմ, ամենաչնչինը որ հիշում եմ, այնտեղ խաղարկություններ կար, հիշում եք, մեքենա, դա արդեն պատմելով գիտեմ, հա, որտեղ ես են մեկեր, այսինքն չէ շարգրգնում այն մարդկանց հանրությանը, որպեսի մասնակցեին, որպեսի շահեին, այդ միջոցով նաև խրախուսում էին ֆուտբոլը,
հատկապես մտածելին ավելի, այսպես ասեմ, կապում էին սպորտի հետ, ֆուտբոլի հետ։ Ու պետությունը խրախուսում էր թիմային աշխատանքները, թիմային, այսպես ասեմ, սպորտաձևը, որը որ ցավոք սրտի վերջին տարիներում, այսպես ասեմ, անկախությունից հետո փլուզվեց երևի։ Այսօր ինչ մոտեցում ունի պետությունը։ Այն, որ ասում եք, լուրջ ծրագրեր ենք տվել պետությանը, որ խրախուսվեք, այսպես ասեմ, մի քանիսի կարող ես տվել։ Օրինակ մյուս տարի ինչ կարելի է բարձրացնել, որը կարող է լինել, բայց չկա։ Գալիք տարի միջև 20 տարեկանների Եվրոպայի առաջնությունը Երևանում է լինելու, մոտ 24 երկիր նման մասշտաբի թիմային մարզաձևի միջոցառում Հայաստանը չի եղել։ Դա մենք համատեղ հայտ ենք տվել պետության հետ, որտեղ բավական մեծ միջոցառում է, Եվրոպայի կեսը գալու է Հայաստան միջև 20 տարեկանների, դա բավական լուրջ է։ Պետության դերը շատ կարևոր է եւ առանց պետության հնարավոր չէ իհարկե։ Ես կարող եմ օրինակներ բերել այլ երկրներից։ Օրինակ Հունգարիան, որը շատ մեծ եւ հարուստ երկիր չէ, կարելի է համատվել։ Հունգարիան վերջի 10 տարում բաց աղբյուրներից օգտվելով ենք նայել այդ թվերը, վերջի 10 տարում Հայաստանից 60 անգամ շատ փող է ծախսել, գումար է ծախսել սպորտի վրա, այսինքն 1-ին 60։ Հիմա որևէ մարզաձևի Հայաստանի ներկայացուցիչ կամ հավաքական թիմ կամ ոլորտ սպորտի, եթե մրցակցում է Հունգարիայի հետ, դուք պատկերացնում եք 1-ին 60 տարբերություն կա այդ նախապատրաստական փուլին, հարաբերակցությունը խախտված է։ Դա Հունգարիան, ես չեմ խոսում օրինակ Ֆրանսիայի մասին, Իտալիայի մասին, Իսպանիայի մասին, որոնք առաջատար եվրոպական երկրներ են։ Սա իհարկե իր պատճառը ունի, մենք պատերազմող երկիր ենք եւ մեր մոտ մեր պետության բյուջեի հսկայական մասը գնում է դեպի բանակ, դրա համար մարզաշխարհն էլ ըմբռնումով է մոտենում այս ամենին եւ բավարարվում է եղածով։ Ամեն դեպքում մենք պետք է հասկանանք, որ սպորտը դա ոլորտ է, որտեղ մեծ միջոցներ են պահանջվում, խոսքը ենթակառուցվածքների մասն է, ես չեմ ասում պետք է գումար տան մարզիկներին եւ ասեն վերցրեք, ծախսեք, ոչ, խոսքը ենթակառուցվածքներն է։ Ունես լավ ենթակառուցվածքներ, ունես լավ սպորտ, ունես լավ մարզադալիչներ, լավ ուսումնամարզական հավաքի տեղեր տարբեր քաղաքներում, ոչ թե միայն Երևանում, կունենաս սպորտ, սրա մասն է խոսքը։ Խոսքը չի գնում, որ գումարը վերցնեն տան ֆեդերացիաներին կամ ակումբներին, ոչ։ Արթուր, անցնենք կարճ դադար, հենց այստեղից կշարունակենք, ուզում եմ մի քիչ ավելի, այսպես ասեմ, խորթապանց մտնենք այս հարցի շուրջ եւ վերհիշենք անցյալում ինչպես էր աշխատում եւ այսօր ինչպես պետք է աշխատի կամ ինչն է որ չի աշխատում։ Հարգելներս, կարճ դադար եթերում։ Հարգելի լսարան, ովքեր որ նոր միացավ մեզ, հիշեցնում եմ, որ այսօրվա առաքելության հյուրսը Արթուր Նազարյանն է, ով Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի գլխավոր քարտուղարն է։ Շարունակեք, հարգելի Արթուր, հենց այդտեղից։ Այ եթե վերհիշենք կրկին նախկին սովետական շրջանում Հայաստանի սպորտը, հիշում եք ծաղկազուրը այսօր էլ կա։ Այո, Հայաստանի ուրեմն հավաքականները աշխարհի խաղերին մասնակցելուց առաջ անպայման պետության հաշվին
երկուսից մի ամիս, երկու շաբաթից մի ամիս անցկացնում են Ծաղկաձորում հյուրանոցում, մարզվում էին բոլոր չափանիշներով, սնվում էին բոլոր չափանիշներով, հետազոտվում էին բժշկական բոլոր չափանիշներով, և ովքեր որ պատրաստ էին մասնակցելու ներկայացնելու Հայաստան աշխարհին, կամ այն ժամանակ սովետական միություն աշխարհին, գնում էին։ Այսօր նմանատիպ երևույթներ կան, այսինքն պետությունը ինչ-որ մի բան վերցրել է իր վրա։ Այո, անշուշտ վերցրել է, բայց հավաքական թիմերի համար պետությունը օգնում է տարբեր մարզաձևերի, այդ թվում բասկետբոլի, բայց դա բավական չէ, որովհետև նայեք, եթե խոսանք 80-ականների մասին, 90-ականների թեկուս, այսօր մրցակցությունը շատ ուժեղ է, այսօր այն ամենը, ինչ որ ունենք կամ ունեցել ենք Ծաղկաձորում, պետք է ունենանք բոլոր մարզերում, որ մենք կարողանանք մրցակցել աշխարհի հետ։ Դեպի այսօր թե մեր հարևանները, թե մեր տարածաշրջանի մյուս երկրները հսկայական կառույցներ են աշխատում սպորտի համար։ Սպորտը ոլորտ է, որին մեծ դեր են տալիս, որին մեծ լուրջ ֆինանսական բյուջեի հատկացնում։ Այո, որտեղ սա ոչ թե նրա համար է միայն, որ սիրում են սպորտ ղեկավարները կամ չոր չինովնիկներ, չէ, խոսքը նրա մասն է, որ սպորտի միջոցով նախ կրթում են հասարակությանը, առողջ հասարակություն են ունենում, առողջ սերունդ են ունենում, այսօր դպրոցականները, գիտեք, ժամանցի տասնյակ միջոցներ կան, եթե դպրոցականներին չբերել սպորտ, հատկապես թիմային մարզաձևերի, որը մասսայական է, նրանք կարող են տարվել հազար ու մի ուրիշ զբաղմունքով, և տարիներ առաջ նույն Հայաստանում օֆիցիալ թիվեր մոտ 75%-ը դպրոցականների առողջական խնդիրով ընդունվում էր բուհ։ Այսինքն, նաև ստեղ պետք է նայենք մենք սպորտի դերը, ստեղ մենակ այն չի, որ Հայաստանը Ալբանիային հաղթի կամ չհաղթի, նաև կարևոր է, որ երեխաները միշտ լինեն սպորտում, ունենանք առողջ սերունդ, ոչ թե սերունդ, որը 10 տարի գնում է դպրոց և վերջում ինչ-որ առողջական խնդիրով գնում է բուհ։ Դրա համար այդ կարևոր։ Այս հարցադրման մեջ ևս վերջին հարցը, այսպես ասեմ, ըստ ինձ Հայաստանի կառավարությունը կամ այս պարագային սպորտի նախարարությունը, այդ ընդհանուր նախարարությունը, պետք է զբաղվի երիտասարդության կամ քաղաքականությամբ կամ ճշտի ռազմավարություն, ինչպես է ուզում տեսնել իր մատաղ սերունդը այսքան տարի հետո։ Բնականաբար դա իր ֆունկցիան է։ Ըստ դրա ինքը ըստ ինձ պետք է համապատասխան ֆինանսավորում անի ֆեդերացիաներին կամ ձեր ասած ստրուկտուրաները կառուցի, որպեսի իր ռազմավարությունը կյանքի կոչվի։ Բացի դա ինչ է անում ուրիշ։ Հիմա նոր ռազմավարությունը ինչ եք դիմել։ Հա, այո, լուրջ ծրագիր եք դիմել, ծրագրով հանդես եք եկել նախարարության։ Մենք 7 տարվա ռազմավարություն ենք ներկայացրել անցած տարի, որոշ չափով փոփոխություններ կան, բայց միևնույն է, դեռ մեր ուզածը չի։ Փորձում ենք, շարունակում ենք, նաև մեր ուժերն էլ ենք օգտագործում, կոնկրետ մեր մասով կարող եմ ասել, բասկետբոլի մասով, որ մենք նաև մեր ունենք աջակիցներ Սփյուռքից էլ, որ մեզ օգնում են, որ կարողանանք տարբեր ծրագրեր իրականացնենք։ Մի քանի նախագծեր ունենք մարզադարձիչների հետ կապված, որ պետք է փորձենք կյանքի կոչենք, եթե իհարկե մեզ դա թույլ տան, որտեվ բյուրոկրատիան այնքան շատ է ու այնքան շատ է խանգարում մեզ, որ երբեմն շատ նախագծեր մնում են թղթի վրա։ Օրինակ, կարող է մի հատ հասարակ նախագիծ լինի, որ պետք է մարզադարձիչ կառուցել, կա ներդրող, կա աջակից, բայց ամիսներ շարունակ սպասում ես հասարակ մի թղթի որոշման, որը ինչ-ինչ պատճառներով չի ստացվում, և փաստի առաջ են կանգնում։ Հիմա օրինակ երկու նախագիծ ունենք, դեռ սպասում ենք պատասխանի։ Գոնե այս հարցում, որ մի քիչ դա էլ կախված է արդեն կառավարման մեթոդներից, որտեղ
Այնպես չէ, որ ամեն ինչ կախված է ֆինանսներից։ Իհարկե ֆինանսները մեծ դեր են խաղում, բայց նաև կառավարման մեթոդներն էլ պետք է լավը լինեն, որ հստակ արագ լուծումներ տրվեն, թե չէ ժամանակը շատ կարճ է։ Մարդիկ էլ չեն կարող տարիներով նստեն սպասեն, որ օրինակ այս ինչ որոշումը գա։ Կառավարման խնդիր կա այսօր Հայաստանում։ Իհարկե։ Կա, եւ դա նաև սպորտը շատ կոնկրետ զգում է իր մաշկի վրա։ Մենակ բասկետբոլը, չէ՞, ընդհանուր սպորտը դա զգում է։ Բայց աշխատանքներ կատարվում են եւ փորձում ենք առավելագույնը քաղել։ Լսելով ձեզ հասկացա, որ մեծ խնդիր ունեք ձեր ուսերին, որտեղ եւ կառավարությունը անելիքներն եք, այսպես ասում, իրենց գործնեության մի մասն եք ձեր վերցրել եւ ձեր ֆունկցիաները։ Ըստ ինձ պետությունը պետք է, ինչպես ասացի, ռազմավարություն ճշտի, ինչպեսի սերունդ է ուզում ունենալ ապագայում, ճշտի, ինչպես նշեցիք, ինչպես առաջ էր, հա, յուրաքանչյուր քաղաքում հստակ տեղեր, որտեղ որ ես ձեզ մի բան ասեմ, եւ թողի մարդավարությունը ձեր վրա, եւ դուք պետք է ճշտեք մարդավարությունը, ինչպես արագ կարելի է հասնել այն նշանակետին, որը որ պետությունը ուզում է ստանալ։ Խառնված է այսօր, հասկանում եմ, որ խառնված է։ Ձեզ կարծում եմ, որ ավելի շատ պետք է օգնեն թե լրագրողները, թե բլոգերները, թե այն բասկետբոլ սիրողները, սպորտ սիրողները, թե հայությունով, հայության ապագայով մտահոգվող մարդիկ, որոնց համար թանկ են երիտասարդությունը։ Անցնենք կար տեսայերի, զում ենք, որ նաև դիտում են ձեր աշխատանքները ոչ թե միայն Հայաստանում, այլ ընդհանրապես աշխարհում, որս հետո կշարունակենք այստեղից։ Խնդրեմ ռեժիսորին տեսայերի ձրա ներկայացրեք։ Եվ այսպես Հայաստանի բասկետբոլի հավաքականը հուլիսի 3-ին եզրափակիչում 84-68 հաշվով պարտության մատնեց Մալթայի թիմին և նվաճեց Եվրոպայի փոքր երկրների առաջնության չեմպիոնի գավաթը։ Հիշեցնենք, որ Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիան և ամերիկյան ՍԱԴԱ-ն այս տարի ստորագրել են համագործակցության պայմանագիր բասկետբոլի ազգային հավաքականի առաջխաղացման և Հայաստանում բասկետբոլի զարգացման ուղղությամբ համատեղ աշխատելու նպատակով։ Եվրոպայի փոքր երկրների առաջնությունում առաջին տեղը նվաճելուց առաջ Հայաստանի հավաքականը երկրորդ տեղն էր զբաղեցրել Երևանում երբևէ անցկացրած առաջին ՍԱԴԱ Cup միջազգային մրցաշարում, որին մասնակցել են նաև թիմեր Սիրիայից, Իրանից և Միացյալ Նահանգներից։ Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր հովանավոր Google Cloud-ի առաջատար գործընկեր ամերիկյան ՍԱԴԱ ընկերության նախագահ Թոնի Սաֆոյանը տեսաուղերձ է հղել հավաքականին, շնորհավորելով Մալթայում անցկացված Եվրոպայի փոքր երկրների առաջնությունում հաղթանակի կապակցությամբ։ I just want to send a short video to congratulate our Armenian national basketball team. Ուզում եմ շնորհավորել բասկետբոլի Հայաստանի հավաքականին Եվրոպայի փոքր երկրների առաջնությունում հաղթելու և ոսկին նվաճելու կապակցությամբ։ Շատ շնորհակալ եմ Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիային, Մարզիչ Ռեքսին, Անդրեին և Քրիսին լավագույն խաղացողի տիտղոսը նվաճելու համար։ It was a great honor. You made me proud. You made all of us at ՍԱԴԱ proud. Հաճելի էր լինել այս ճանապարհի մի մասը։ Սա մեծ պատիվ էր, դուք ստիպեցիք ինձ և ՍԱԴԱ-ում մեզ բոլորիս հպարտություն զգալ, ոչ միայն Հայաստանը, այլև աշխարհի հայերը հպարտ են ձեզնով։ Դուք ոգեշնչման աղբյուր եք հազարավոր երեխաների համար, սա միայն սկիզբն է Հայաստանի բասկետբոլի համար, ասում է ՍԱԴԱ-ի գլխավոր գործադիր տնօրեն և նախագահ Թոնի Սաֆոյանը։ Մինչև Մալթայի առաջնությունը Հայաստանի հավաքականի մարզիչ Ռեքս Քալամյանը վստահ էր, որ իրենք հաջողություն ունենալու են։ Հաջողությունները արժևում են, ասում էր, պետք է երազել։ Dreams. Yes, yes, no question. We want to be the best in everything. Պետք է երազել մեծ հաղթանակների մասին, եւ դրանք անշուշտ կլինեն։ Gold medal best through. Այո։ Եվ էլի կվերցնենք։ Այո, կվերցնենք։ Այո, yes, I am. Լերև հասկանում եմ։
Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայնի համար, Երևան։ Գեցեք, Արտուր, մեր ազգը հաղթանակներ սիրում է, ու յուրաքանչյուր հաղթանակներով ավելի է գոտեպանդում, ավելի է հոգևորում, այսպես ասեմ, մնացած աշխատանքների մեջ։ Ինչքան էլ վերհիշեցիք, որ երկիրը պատերազմի մեջ է և ավելի շատ բյուջե է հատկացվում մեր բանակին, դա շատ լավ է, բայց եվ այնպես չպետք է մոռանանք մի բան, որ եթե դիվանագետները պարտվում են, հանդես են գալիս սիմվորները, այսօր ունեցանք նաև պարտություն կռվի դաշտում, այստեղ արդեն հանդես պետք է գան գակտուկ աշխարհում, ծանոթացնեք մեր ազգին, մեր ազգի մշակույթը, մեր ազգի կարողությունները, հնարավորությունները, ստեղծենք բարեկամներ, ինչու՞ չէ նաև բասկետբոլի միջոցով, ստեղծենք տարբեր երկրներում բարեկամներ, հարկի ազ դեպքում նաև այդ բարեկամների միջոցով լսելի դարձնենք մեր հայության ուզող խնդիրները։ Anyway, գեցեք, ֆեդերացիայի դերը, կառուցվածքը, ստորաբաժանումները ինչպիսին են, ինչպես է ղեկավարում ֆեդերացիան, ովքեր են ավակ մարզիչները, ովքեր են, այսպես ասեմ, կուրատորները։ Ֆեդերացիան ինքը անկախ կառույց է Հայաստանում, մեր վերադասը միջազգային ֆեդերացիան է, ՖԻԲԱ-ն, իսկ ֆեդերացիայում յուրաքանչյուր 4 տարին մեկ լինում են ընտրություններ, մեր հասարակական կազմակերպության անդամները կատարում են ընտրություն, վերջի ընտրություններում կրկին Հրաչյա Ռոստոմյան ընտրվեց նախագահ, և ֆեդերացիան ունի աշխատակազմ, որտեղ արդեն կա մրցավարների պատասխանատու, քարտուղարների պատասխանատու, սեղանի քարտուղարների մասն է խոսքը, կա մարզչական խորհուրդ, կա ընդհանուր նախագահության կազմ, որը 2-3 ամիսը մեկ հավաքվում է և քննարկում է կատարվելիք աշխատանքները։ Ինչպես նաև համագործակցում ենք տարբեր կառույցների հետ, Օլիմպիական կոմիտեի, ԳԳՄՍ-ի և մի շարք այլ կառույցների հետ։ Օլիմպիական կոմիտեն առանձին, այո, Օլիմպիական կոմիտեն առանձին, Օլիմպիական կոմիտեն ևս ենթարկվում է միջազգային Օլիմպիական կոմիտեին, բայց այն արդեն սպորտը համակարգող կառույց է յուրաքանչյուր երկրում, Օլիմպիական կոմիտեն է ճանաչում ֆեդերացիաներին որպես լեգիտիմ կառույց, և պետության կողմից արդեն սպորտի կրթության գիտության նախարարությունն է, որը այսօր 4 ոլորտ մի նախարարության մեջ է, պետությունն էլ արդեն, մենք իրենց հետ աշխատում ենք տարբեր ծրագրերի շուրջ, բայց մենք էլի անկախ ենք որպես կառույց, իհարկե Հայաստանի օրենքների սահմանությունը պահպանելով։ Ինչ բասկետբոլիստներ ունեք, որ արդեն ճանաչված են աշխարհում։ Այս պահին հայազգի բասկետբոլիստներից ամենաճանաչվածը Անդրես Պայթ Մկրտչյանն է, որը Լոս Անջելեսից է և վերջերս դարձավ Արգենտինայի առաջնության ամենաարդյունավետ խաղացողը, նրա ակումբը ասել էր պլեյ-օֆ, ծանր պայքարում զիջեց, բայց Անդրեն ամենաարդյունավետ խաղացողն էր։ Արգենտինան էլ բավական բասկետբոլային երկիր է, բասկետբոլը սիրում են այնտեղ, բավական ուժեղ առաջնություն ունեն։ Մյուս խաղացողներից Քրիս Ջոնսը, որը հայկական անձնագրով է, ազգությամբ հայ չէ, բայց արդեն մի քանի տարի ներկայացնում է Հայաստանը, շատ լավ ելույթներ է ունենում իսպանական Վալենսիայի կազմում։ Գաբրիել Աճեմյանը բավական լավ մրցաշրջան անցկացրեց Բեյրութի Օմենթմենում, խաղալով Լիբանանի առաջնությունում։ Ունենք խաղացողներ, որոնք հանդես են գալիս այլ ակումբներում, թերևս նրանց կարող եմ առանձնացնել։ Այսօր Լոս Անջելեսում էլ կան տաղանդավոր տղաներ, օրինակ Անտո Բալյանը ընդամենը 17 տարեկան է և Փիլիպոս Դպրոցով արդեն բավական մեծ անուն է հանել նահանգում, այսօր նրա մասին շատերն են խոսում, հույս ունենք, որ նա շուտով արդեն կդառնա ազգային հավաքականի առանցքային խաղացող։
Կան խաղացողներ, որոնք մեծ պոտենցիալ ունեն, երևի պետք է նաև մի քիչ զգույշ խոսենք, որ չվնասենք նրանց։ Արդյոք ովքեր կարող են մաս կազմել հավաքականին, ինչ չափով ուշիշներով եք առաջնորդվում։ Առաջինը պետք է խաղացողը լինի հայ ազգի, հայ եւ հայաստանի քաղաքացի։ Իսկ եթե երկխաղաքացի։ Երկխաղաքացի կարող են։ Լավ, հայկական ազնագիրը պարտադիր է, իսկ յուրաքանչյուր հավաքական կարող ունենալ մեկ օտար խաղացող, որը նատուրալիզացված է կոչվում, այսպես ասած տերմինը։ Մեր դեպքում դա Քրիս Ջոնսն է, որը շատ հայտի խաղացող է։ Դա ընդունված է բոլոր երկրներում։ Մեծամասնությունը օգտվում են այդ հնարավորությունից, հրավիրելով նաև մեկ օտար։ Իսկ մնացածը արդեն հայ ազգի խաղ, հիմա կոնկրետ այս խաղերին կունենանք բացառապես հայ խաղացողներ եւ մեկ օտար։ Ասենք ոնց է չափորոշիչը, Ալեք Փիլիպոսում լավ խաղաց, արդեն կարող են գրկվել, թե Ալեք Փիլիպոսը հետո այստեղ դիստանցիաններ, ինչպես է այդ։ Գլխավոր մարզիչը Ռեքս Քալամյանը, որը 30 տարի արդեն NBA-ում է աշխատում, նա ունի օգնականներ, միասին տեսնում են, հետևում են, ունեն մեծ ցուցակ այս խաղացողների եւ ըստ արդեն ժամանակահատվածի նայում են ով է լավ մարզավիճակում, նրան էլ հրավիրում են։ Կոնկրետ հիմա ունենք օրինակ խաղացող, որը ծնկի վնասվածք է ունեցել, վիրահատվել է, այս խաղերին չի խաղալու։ Վնասվածքներ սպորտում անբաժանելի մասն է սպորտից, հավոք սրտի։ Արդեն կախված է մարզավիճակից, ֆունկցիոնալ վիճակից, իր առողջական վիճակից, ըստ դրա արդեն։ Հավաքականը կամ դուք ունեք տարբեր լիգաներ, այսինքն փոխարինող առաջին լիգա, երկրորդ լիգա, թե։ Դա արդեն ակումբային առաջնություններն են, Հայաստանում ունենք առաջնություններ տարբեր տարիքային, 12 տարեկան, 14, 16, 18, հետո արդեն մեծահասակներ։ Եվ ունենք նույնը կանաց դեպքում։ Իսկ Կալիֆոռնիայում այսօր կա մի քանի հայկական լիգաներ կան, այդ թվում Նավասարդյան խաղերը, որտեղ հայ ազգի բասկետբոլիստները մի քանի ամիս շարունակ պայքարում են, որ գան հասնեն եզրափակիչ, եւ դա եւս մոտավորապես 3-ից 4000 խաղացող գրանցված կա մենակ Նավասարդյան խաղերում։ Այսինքն կա նաեւ ԱԲԱ լիգան, որը լի հայ ամերիկյան լիգա է, այդ տեղ արդեն ակումբներում են խաղում խաղացողները, իսկ հավաքականը մեկն է։ Պարտուր, այսպեսի մի հարց, հատկապես սովետիկ հանդիպելուց հետո կամ Արցախյան առաջի պատերազմից հետո բավականին մեծ քանակությամբ հայկական ընտանիքներ տեղափոխվեցին այստեղ, որոնց սորտինները այնտեղ են ծնվել հայրենիքում, բայց այստեղ են մեծացել։ Այս հարցը բանակետ կապված խնդիրը որոշակիորեն շոշափել եք պետության հետ։ Այո, եթե լավ խաղացող է, լավ ու նա ինքը իրոք լավն է, բայց խնդիր ունի։ Շատ բարդ հարց էր դա։ Այսօր Հայաստանում կա օրենք, որը երկարատև պայքարից հետո կյանքի է կոչվել։ Այն մարզիկը, որին շնորվում է Հայաստանի քաղաքացիություն, որ նա ներկայացնի Հայաստանի միջազգային ասպարեզում, նա ազատվում է բանակից։ Խոսքը Հայաստանի սահմաններից դուրս ծնվածների մասին է։ Կա օրենք, որով այդ հարցը կարգավորվում է։ Բայց եթե մարզիկը թեկուս 1 տարեկան հեռացել է Հայաստանից, Հայաստանն է ծնվել, ապա նա արդեն ենթակա է զորակոչի, որտեղ նա Հայաստանի քաղաքացի է, անկախ նրանից անձնագիր ունի թե ոչ։ Այդ դեպքում շնորհալի մարզիկներին հաճախ ԲԿՄ-ային գործուղում, բանակի կենտրոնական մարզական ակումբ, որ նրանք չկտրվեն սպորտից։ Դրա համար, այսինքն եթե երեխան ծնվել է Հայաստանում, 4 տարեկանից եկել է Միացյալ Նահանգներ, այստեղ փայլուն բասկետբոլիստ է, նա արդեն այլ օրենքի տակ է, հա։ Հա, քաղաքացի չէ այստեղ։ Բայց հիմնականում շատ քիչ անում են դեպքերը, հիմնականում ծնողներն են Հայաստանից, երեխաները արդեն ստեղ են ծնվել, ստեղ հիմա օրինակ մեր հավաքականի խաղացողները հիմնականում ստեղ ծնված տղաներ են, ովքեր որ ստեղից են Միացյալ Հավաքականին, նրանք արդեն նրանց շնորվում է քաղաքացիություն։ Իսկ եթե շնորվում է, դա կարծեմ մշակույթում էլ կա,
մշակույթ եւ սպորտ։ Արդեն իրանք ստանում են տարեկետ, այսինքն ընդհանրապես ազատում են։ Առաջ ստանում էին 1 տարով, 2 տարով, որ տեսնեին ինչ հաջողություններ են լինում, հիմա արդեն ընդհանրապես են ազատում, որտեվ եթե այս օրենքը երբ որ չկար, սփյուռքից շատ քչերն էին համաձայնվում գալ ոչ միայն բասկետբոլ, այլ ընդհանրապես Հայաստանը ներկայացնել որևէ ոլորտում։ Արթուր, բացի խաղերից, այն որ արդեն տղաները գալու են կամ արդեն այստեղ են, հնարություն ստեղծում եք ծանոթանալու համար կամ շփվելու համար տեղացի մարզիկներին, մարզիչներին, մշակույթներին, կենցաղին, այսպես ասեմ, ժամանակ տալիս եք, թե ամբողջ իմ ամբողջ առօրյան, այո, սպորտի աշխարհի հետ է, բասկետբոլային աշխարհի, իհարկե այլ ոլորտներից էլ մեր հայրենակիցների հետ հանդիպումներ են լինում, քննարկում ենք, խոսում ենք, փորձում ենք հասկանալ, թե այլ ինչ կարելի անել ավելի լավացնելու համար այս համագործակցությունը։ Անշուշտ շատ շատ ծանրաբեռնված գրաֆիկով է այստեղ ամեն ինչ ընթանում։ Ես իհարկե մենակ չեմ, կան նաև խումբ, որտեղ ընդգրկված է նաև գլխավոր մարզիչ Ռեքս Կալամյանը, ունենք նաև այլ աշխատակիցներ, այսպես ասեմ, որոնք հենց այստեղ զբաղվում են տարբեր հարցերով, դրա համար բավական հագեցած է։ Իհարկե դժվարություններն էլ բավական շատ են, բայց մենք եթե դժվարությունները մեզ ընկճեին, մենք չենք զբաղվի այս գործով եւ չենք էլ լինի այստեղ։ Մենք հուշում եմ, որ մնացել է 1 րոպե, պետք է ավարտենք։ Այստեղ ինչ խնդիրներ առաջ եք կանգնել, որ կարելի է, այսպես ասեմ, համատեղ ուժերով հաղթահարենք։ Ինչ սպասումներ ունեք համայնքից, ինչ սպասումներ ունեք մեր ազգային կառույցներից, ինչ սպասումներ ունեք մեր հայ, այսպես ասեմ, մարզական կառույցներից։ Իմ ցանկությունը հետևյալն է, որ յուրաքանչյուր հայ, եթե տեղեկացված է այս խաղերից, փորձի գալ եւ տղաներին իր աջակցությունը հայտնի, որտեվ նրանք այսօր այստեղ են մեր համայնքի համար, եկել են այստեղ, որ մեր համայնքին ցույց տան, որ մենք միասնական ենք, մենք կարող ենք ունենալ հաջողություններ նաև բասկետբոլում, եւ ես վստահ եմ, որ մեզ մոտ ստացվելու է, եւս մեկ անգամ կոչեմ անում մեր հայրենակիցներին գալ, աջակցել հավաքականին եւ վայելել այս երկու բավական հետաքրքիր հանդիպումները։ Շնորհակալություն, Արթուր, հաջողություն եմ մաղթում ձեր աշխատանքներին։ Եղբայրաբար ասում եմ, որ մեր ազգը, հատկապես համայնքը, կարիք ունի, այսպես ասեմ, հաղթանակի վերգրանքի։ Շնորհակալ տղաներին, փոխանցի թող հաղթեն, թեկուզ երկու խաղերից մեկը հաղթեն։ Տղաները, այո, տղաները իրենց գործը կանեն, դա վստահեցնում եմ, որ պայքարելու են մինչև վերջի վայրկյանը։ Գեցեք, հաջողություն եմ աղթում։ Շնորհակալ եւ ակնկալիքով, որ հաջորդ անգամ կրկին կհանդիպենք, հաջորդ վերադարձին երևի թե։ Հուսով եմ։ Հարգանքներս եւ բարևներս փոխանցեք բոլոր անձնակազմին, ղեկավար կազմին, ովքեր որ շահագրգռված են մատաղսերն դիտասերական գործում։ Հարգարժան լսարան, այսքանով ավարտեցինք այսօրվա մեր ծրագիրը, կհանդիպենք առաջիկայում նորություններով։ Մնացեք բարով եւ խնդրում եմ եւ պահանջում, հորդորում բոլորին, ովքեր որ լսեցին այսօրվա ծրագիրը, մաս կազմեք, ուրեմն մասնակցեք այս մրցարշավին, քաջալերեք մեր հայորդիններին, մեզ հաղթանակներ են պետք այսօր։ Ստացյունդես։ Հայաստանի հավաքականը վերադառնում է Լոս Անջելես։ Հունիսի 21-ին հայ բասկետբոլիստները կմրցեն Գվատեմալայի հետ, իսկ հունիսի 23-ին Իռլանդիայի։ 3 հավաքական, 1 գավաթ։ Աջակցենք Հայաստանի ազգային հավաքականին Լոս Անջելեսի միջազգային մրցաշարում։ Տոմսերի համար այցելեք ticketsk@armeniabasketball.com